Այսօր մենք մեկնարկում ենք մի մեծ ճանապարհ, մի հսկա բայկար դարերից եկող, որը գալիս է լիոնիտներից, մոնտեներից, մեր բոլոր սերունդների հերոսներից և շարքային զինվորներից, որը ասում է, որ հայոց հողի վրա հայ մարդը պիտի ապրի ազատ, արժանապատիվ, իրավադեր և երկրին պատկանող. Չգա ազգային շահ կամ պետության ինքնիշխանություն, եթե չգա հայ մարդու ազատությունը, դիրությունը, թակավորությունը սեփական երկրում։ Կլինեն շատ խոսքեր, բադրվագներ, բացադրություններ, հայոյախառն արտահայտություններ, հոդվածներ, խմբագրականներ, շատ փիս խոսքեր, թող լինեն Աստված մեզ հետ բոլորիս, մենք մի ազգ ենք, մի պետություն և մի աբակա ունենք։ Բայց այդ բոլոր խոսքերից հետո մնում է մի ճշմարտություն, մի փաստ, ապացույց, հավատամք, հայրենիք և աբակա։ Այսօր ժառանգության խնդիրը չէ, այսօր հայ ժողովուրդը, հայոց պետությունը, հայ ազգը, Հայաստանի քաղաքացին իր հարցը պիտի տեսնի։ Մայիս 6-ին ազատ ընտրեք, արժանապատիվ ընտրեք, ասեք ոչ մուրաբայի, թունաքիմիկատի, փողի, ցուցանակների, ադմինիստրատիվ ռեսուրսի, իշխող և այլ տեսակի գուսակցությունների և ասեք այո հայ մարդու, հայոց քաղաքացու, հայոց պետության, երակույնի, ընկած տղաների և իրենց երազած ապակա Հայաստանի, մեր երեխաների և թորնիկների։ Ասում ենք այո, այո ժառանգության, ոչ որպես վերջնական արժեք, այլ ժառանգության որպես միջոց, երկիր փոխելու, երկիր բարձրացնելու, ժողովուրդ միացնելու, երեք նախագահներին շնորհակալություն ասելու, բայց նայելու առաջ, փոխելու ենք մեր երկիրը, բերելու ենք նոր Հայաստան, գալիս ենք Հայաստանի Հանրապետության, Արցախի, հայ մարդու, Սփյուռքի, մեր միասնության, մեր ազատության, մեր արժանապատվության համար։ Գալիս ենք։ Դուք գալիս եք։ Քրիստոս հարյավի մերելոց։ Վաղը ժամը 15-ին Արմենիա Մարիոթ հյուրանոցում ժառանգությունը կմեկնարկի իր մեծ քարոզարշավը։ Դուք հրավիրված եք նոր Հայաստանի բացմանը։